Հիմա էն օրը նամակ էլ եմ ստացել։ 30 տարուց ավել մենք սենց բան չենք տեսել։ Շատ լավ բան եք արել մեր գյուղի համար։ Ու սենց շարունակում եք։ Պարոն վարչապետ, բան իստեղ ենք երկու Էսա մարզպետը մի բան ասում, մի բան ասում։ Ջրաշենցիների համար, քանի որ էստեղ էլ ժողովուրդը կանգնացել են, պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ երկու շատ կարևոր նորություն գյուղի համար։ Առաջինը՝ գյուղը մանկապարտեզ կունենա, նախագիծը ավարտած է, ուղարկում ենք նախարարություն սուբվենցիոն ծրագրով, գիտեք, առանձին մանկապարտեզի շենք չկա, մեծ գյուղ է եւ կարևոր հարց է գյուղի համար։ Եվ երկրորդը՝ գյուղ տանող ճանապարհը 3 կիլոմետր, նախարարի հետ էլ ենք քննարկել, դեպարտամենտը զբաղվում է արդեն ասֆալտապատում մայթերով։ Այս տարի։ Շատ շնորհակալ ենք։ Այս տարի ընթացքի մեջ է։ Այսինքն մի տարվա մեջ կլուծվի։ Ռայոնի մեծ գյուղ։ Ջրամբար կառուցեք, էլի։ Ջրամբարը։ Ասա, ասա։ Երկու հատ մանգլավիկ կա ռադար արանքից։ Չափիցդ մաքրի։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր՝ նորությունները բաց չթողնելու համար։